Հայաստանը դառնում է AI գերտերություն։ Չէ, բայց լուր, պրոպագանդան մի կողմ, բայց սա ուղղակի սիրուն վերնագիր չի։ Խոսքը 4 միլիարդ դոլարի պրոյեկտի մասին է։ ԱՄՆ փոխնախագահ Ջեյ Դի Վենսի այցի ժամանակ պարզ դարձավ։ ԱՄՆ կառավարությունը թույլատրել է եւս 41,000 հատ Nvidia-ի ամենահզոր GB300 չիպերի ներմուծումը Հայաստան։ Իսկ այս չիպերը ԱՄՆ-ն ամեն մեկին չի որ վաճառում է։ Սա չիպեր են, որ աշխարհի երկրների մեծ մասում չկան, գոյություն չունեն, չեն կարող լինել։ Սա Firebird-ի մեգա նախագծի երկրորդ փուլն է, որ պատկերացնեք մասշտաբը, աշխարհի ամենամեծ AI սուպեր համակարգիչը Իլոն Մասկինն է, 100,000 հատ H100 չիպով։ Հիմա մենք ունենալու ենք դրա կեսի չափով, 50,000 հատ, բայց ավելի ուժեղ GB300 չիպերով գերհամակարգիչ։ Զգում եք, բայց ում հետ ենք ոտք գցում։ Կարճ ասած, սրանով Հայաստանը մտնում է AI հզորություն ունեցող աշխարհի top 5 երկրների մեջ։ Լավ, բա ինչ է ինձ ներկայացնում այս բիզնեսը։ Սա ոնց որ սարքես շատ ուժեղ կոմպ ու վարձով տաս ուրիշներին, որ վրան AI աշխատացնեն։ Աշխարհի ամենամեծ ընկերությունները կարող են հերթ կանգնել Հայաստանում հաշվարկային հզորություն վարձելու համար, բայց կան նաև բայցեր։ Առաջինը էներգիան, սա կուտի Երևանի չափ հոսանք, ուստի պետք է նոր էլեկտրակայաններ ու արագ։ Երկրորդը հենց ժամանակը, որովհետև հիմա աշխարհում բոլորը այս գործին են, ով շուտ սարքեց, կհաղթի։ Սա մեր շանսն է, պետք է դառնանք AI-ի առաջատար երկիր։ Դու էլ բաժանորդագրվիր, որ հետ չմնաս ալիքից։